բաց այոեն i goods bitch manway գրախանութը դա մի տարածք է իմ տան յետնաբակում ինչքան ինձ հիշում են այնտեղ երկու կողմից դրված են գյուղատնտեսական գործիքներ եւ տարբեր իրեր իմ փոքրիկ կատուն սիրում է պարկել նստանին եւ քնել նա այնտեղ շատ հագիստ է զգում բացելով միջանցքի դուռը կարող է մտնել այգի Ասագի շատ մեծ է եւ ասում եմ, որ այն կոճվում է բացայուն այգի։ Այգին մի մանկության դրախտն է եղել։ Վերջին անգամ բացայուն այգում խաղացել եմ 7-8 տարի առաջ, բայց ես մինչեւ այսօր հիշում եմ ամեն ինչ։ Դրան մոտ մի ծառ կա։ Ծառի տերևների մեջ ապրում են ցիկադերը, որոնք ամբողջ ամառ երգում են։ Ես հաճախ եմ նրանց ընկերացում։ Երբեմն նրանք չեն նկատում, ես հանկարծակի սեղմում եմ նրանց թևերը, եւ նրանք անքան են նյարթայնանում, որ մոռանում են երկրի բարերը։ Մեծ ցարի կողքին նաև կա լճակ։ Երկինքնում մեծ կանաչ ցարը արտացոլվում է ջրի մակերեսին։ Ցարը փչած 2-3 տերև զարթարում են ջրի մակերեսը, իրենից ձկացնելով բնական յուղաներք։ Այգում Շատ բանջարեղեն ընտկել հասուն ու նորաթուն կաղամբներ, ինչպես նաև ոսկեգույն ծաղկակաղամբի դաշտեր։ Ծաղկակաղամբի վրա նստած են գրիթները, որոնք նեկտար են ցոծում։ Պապինը խնամում այգին, նան չի հասում այն, որ հավերը բազում են բանջարանոց կերփնտրելու նպատակով չեն հուզում հազատ աճող вороնումները։ Այդ մարտնու ջշորը խնամում էին այգում բոլոր բույսերը եւ հետեւում փոքրիկ կենտանիներին։ Ամեն հետարքիրը բանջարեղենի դաշտը չէր, այլ կավե պատը, որը գրեթե անտեսված էր։ Այնտեղ ցածր ձայնով երգում էր ճանճը, իսկ ծղրիդը դաշտամուրը նվագում։ Կոտրված աղյուսները շուրթալուձ երբ են կարող է հանդիպել 100 ոտնուկների եւ իսպանական ճանչերի ասում են եթե մոտներով սեղմենք նրա ողնաշարը ծապկը հնչի եւ ծուխը հայտնվի ոմանք ասում են ፖլիգոնում մուլիֆրոնում արմատը մարթու տեսք ունի ու եթե ուտենք այն կարող ենք անմահանալ Ես հաճախ եի դուրս քաշում այն, բայց երբեք չէի տեսել այնպեսի արմատ, որ նման լիներ մարտու։ Անթակարակը, քանի որ արմատները կապված են պատերին, հաճախ միաժամանակ վեր եկաշվում ողոլիգոն մուլիֆորմի երկար շարանը։ Ինչն է ավելի լուրջ վնասը հասցնում այս պատի հիմքերին։ Բայցoverline բախտաբար ոչ ոք չի <body> հայտել իմ հանցագործությունը, քանի որ ոչ ոք չի հսկում ինձ։ Ես երբեք չեմ գնում դեպի աճող երկար խոտերը, քանի որ ասում են, որ այս այգում մեծ կարմիր օձ է ապրում։ Իմ ավակ մայրը մի անգամ պատմեց ինձ պատմություն մի գիտնականի մասին, ով քրտաճան աշխատում էր հինավուրց տաճարում։ Մի 기շեր, երբ գիտնականը նայում էր բակի ծվերին, հանկարծ լսեց, որ ինչ-որ մեկը կանչում է իրեն։ Պարոն, պարոն։ Շուրջ ժանայլիս գիտնական հանքարտակի տեսավ պատին մի գեղեցիկ կնոջ դեմք։ Նա շփտած էր, բայց որոշ ժամանակ անց գեղեցկուհին անհետացավ դիշերվա մեջ։ Նա շատ ուրախ էր եւ պատրաստու էր գնալ եւ գտնել նրան, բայց նույն պահին ճանապարին նա տեսավ մի ծեր վանական։ Ծեր վանական ասաց նրան՝ կրթված բարձ Ես testում եմ, որ կո դեմքի արտահայտությունը ճար է։ Դու երևի թե հանդիպել ես գեղեցիկ օցի։ Այս լսը դուց հետո գիտնականը շատ տարակուսեց։ Գեղեցիկ օցը մարդու գլխով եւ օցի մարմնով հրեշ է։ Նա կանչում է մարդուն, ասում է իրանունը եւ եթե մարդը մորանում է իրեն, օցը ուտում է նրան։ Երբ գիտնականը լսեց այդ պատմությունը, այնքան վախեցավ, որ գրկերը գցեց գետնին։ Բայց ծեր վանականը բախիթարեց նրան եւ ասաց. «Մի անհանգստացիր գիտնական, ես այստեղ մի փոքրիկ ծուփ ունեմ՝ տարտուն եւ դիր այն barthit մոտ, եւ ամեն ինչ լավ կլինի»։ Թեև գիտնականը նարեց այն, ինչ ասում էր ծեր վանականը, նادر շատը վախենում քնել նա դողալով նստեց մահճակալին կեսգիշերն իսկապես եկավ գեղեցիկ օծը եւ դրսի դռниц խշոցի ձայն լսվեց կարծես քամի էր եւ անձրև երբ գիտնականը սարսափի չգիտեր ի՞նչ անել տուփից հանկարծակի լսեց ու տուփից ոչ կեր լույս թռավ սակայն դրսում ձայն չկար այդուհետև ոսկե լույսը նորից ետ հraf տուփի մեջ ավիլիอุշ ծեր վանական ասած գիտնականին տուփում գտնվողը թրճող հարուտանի է նա կերամոցի ու է եւ սպանեց դրա այս պատմությունը պատմելուց հետո ավակ մայն ինձ ասաց ուրեմն եթե լսես որ ինչ որ տարunak զայն կանչում է քեզ դու չպետք է լսես նրա Zamarana baitsa yun aigin zvarchanqi al tesake, aisagin amayi e. Astegh kich martik kan. Usteyain harmarche ayn bizi khageri hamar inchpisi ken zne mart patrastela yev zragndikov khagala. Ait ispatcharov yes karov em miayn turchuner bernel. Miayn barakh dzantsatskuithe bavararche պետք է հաստ ջան ծածկույթ 1-2 օրով հողը ծածկելու համար այսքան պատճառով թրջունները երկար ժամանակ ոչինչ չեն գտնում մաքրեք ձունը հատակ ազատելու համար կարճ փայտով մի մեծ բամբուկի մաղ տեղադրեք հատակը մի քիչ կորեք շախ տվեք փայտին երկար պարան կապեք եւ թողեք որպեսզի մարդիկ հերմիտ տանեն այն հետևելով թրջուններին որոնք իճնում են բամբուկե մաղի ներքևի հատվածին որբիսի կծեն երբ પરાանը քաշվի այն կծածկվի այս մեթոդի մասին ես իմացա իմ յուղի ընկերոջից սակայն այն անհաճոγ էր ես եսա որ նանք ներս մտան քաշեցի પરાանը բացեցի նայեմ բայց ոչինչ չկար որվա մեծ մասնանցավ Բջեզ բռնեցի ընդամենը 3-4 ժրջուն։ Ընկերս հեշտությամբ կարող է բռնել 10-նյակ ժրջուն։ Մի անգամ ես նրան հարցրեցի, որոնք են իր հաջողությունների ու անհաջողությունների պատճառները, եւ նա ինձ ասաց. դու չափազանց անհամբեր ես եւ չես սպասում, որբիցի նրանք հայտնվեն մեջտեղում։ Հետագայում ընտանիքիս անդամները ուղարկեցին ինձ քաղաք, որբիցի սովորեմ Բացայտ այդ տեղը համարվում էր քաղաքի ամենախիստ ուսումնական հաստատություններից մեկը։ Իս չեմ կարող հաճախակի գնալ, բայց այյունի այգի, ցտեսցուն իմ ծղրի դեր, ցտեսցուն իմ ազնվամորի, ցտեսցուն իմ պոլոգոստե մոլիֆորոմ։ Քաղաքի փողոցերում քայլելիս անցա քարե կամրջով։ Դա իմ սուրճի տունն էր։ Ուսուցիչտան հյուրասենյակի մեջտեղում մի հուսատախտակ էր կախված, որի վրա գրված էր Մամբեի գրախանուտ։ Հուսատախտակի տակ նկար է, որ էր, որում պատկերված էր ծեր цаրի տակ կրածած դեր սրիկա եղնիկը։ Այստեղ մենք հանդիպեցին ուսուցչին։ Ուսուցիչը բարձրահասակ, նիհար Սպիտակ մազերով, մորուքով եւ մեծ աչքնոցներով ծեր ունի էր։ Ես հաջող գրկից հարց եի գտնում եւ հարցնում ուսուցչին։ Բայց ուսուցիչը ինձ միայն չգիտեմ բառով էր պատասխանում եւ հերանում։ Ուսուցիչի պես ամեն ինչ իմացող մարդը հաստատ տգետ չէ։ Երևინა չի ուզում դրա մասին շատ խոսել։ Ինձ ավելի հաճո մարդ կանց մոտ միշտ այդպես է։ Եվ ես բազմիցս հանդիպել եմ նրան, ᱥամվեյ գրախանութի իթնաբակում, կա նաև այգի, որը թեև փոքր է, բայց այնտեղ դու կարող ես մաղցել ծառերի վրա, ծաղիկներ հավաքել եւ գետնին կամ ծառերի մեջ ցիկադներին փնտրել։ Այնուամենայնիվ շատ սանողներ գնում էին այգի եւ երկար մնում այնտեղ։ Այդ իսկ պատճառով Ոսուցիչը բար կանում էր որտեղ են բոլորը ուսուցիչն ուներ կանոն բայց այն soeverabar չեր օգտագործում նաև կար ծնկաչոք պատջելու կանոն բայց այն նույնպես սովորաբար չեր օգտագործում ամեն Ամ անգամ երբ աշանում է կամ sıխալվում է ուսուցիչը պարզապես նայում է եւ բարձրաձայն ասում կարդացեք Եվ բոլորը միաժամանակ սկսեցին դիր կարդալ, տարբեր մարդկանց զայները իսկապես շատ էին։ Պարոնները ինքնուրույն կարդում, բայց որոշ ժամանակantz մեր զայները Աբելի եւ Ավելի հանդարտվեցին։ Միայն նա էր դր բարձրացան կարդում եւ ժամանակ առ ժամանակ բարձացնում գլուխը եւ շփտում։ Կարդալու համար լավագույն ժամանակն այն է Երբ մենք առավել ուրشادիր ենք Ինչքան շատ գրքեր եմ կարդում, այնքան շատ նկարներ եմ նկարում։ Իivertcho ես շատ գիտելիքներ չեմ ստանում, բայց նկարելու իմ կարողությունը շատ է բարելավվել։ Իմ լավագույն նկարներից են ճանապարհորդություն դեպի Արևմուտք, որը մեծ համբավ ունի, քանի որ թողի կարիք ունեի Այն вачаրեցի իմ հարուստ 10-երոջը։ Նրա ընտանիքը խանութ ունի, եւ ես ցտել եմ, որ նա արդեն խանութի սեփականատերն է, եւ նա շատ տաղանդավոր է այդ ոլորտում։ Ենթադրաբար նկարների ալբոմը արդեն վաղուց չկա։